Jetzt Angelem David Hent, Ukoche Marit. Այնպես որ ստեղ ենք, ոչ մի տեղ չենք հեռանում։ Առաշտայն։ Էմիլ, Ալի։ Էմիլ, Ալի։ Ձեր դեմքի ինչ է։ Ինչ վելեն, ես ընկա ներքև, հետո։ Ձեզ գտակ ինչ է դա։ Այսինքն, բռա։ Ռուբո։ Եվ ոնց դուրս եկաք այդ իրանը։ Գիտի չոր մեկը փրկեց, ես չտեսալի քմարթին վրա անկա, ես ոչինչ բան չի տեսնում բաբշը։ Ձեր անունը ասեք։ Էմիլ Թամրազյան։ Էմիլ ջան, լֆրա։ Ռանա տոշիսս նկար։ Ինչի հետ է բակովացիա փարաբարավար։ Թեքի գնի։ Էմիլ Մարամայստո։ Ինչ հետո կփաթ։ Անի համար ենք եկել, որպեսզի քննարկենք ձևաչափ, որ հնարավոր կլինի կազմակերպել կլոր սեղան եւ հնագերեք մի քանի ժամ անցածում գիշեր մոտ 200 գիտնական ստորագրել է մի հայտարարության շուրջ, որ ընդհանուր համատեղ ձևավորել ենք։ Այժմ հանդիպման միակ նպատակը կարանում է հասկանալ արդյոք նման կլոր սեղան հնարավոր ձևավորել եւ թե իշխանության ներկայացումը, օրինակ ցենտրոնները, հասարակական սեկտորի ներկայացումը, գիտնականները նստել մեկ կլոր սեղանի շուրջ եւ փորձարկման ճանաչում շուտներ պետք է իրականացվի։ Հացադուլը դադարեցնելու նպատակ չունե։ Դեռ ոչ։ Իսկ ինքնազգացողությունը։ Շատ լավ։ Այս փայն փաստորեն հակ ֆորմատով է առանց լրատվամիջոցների հանդիպումը ձեզ համար։ Բայց ասացին, որ լրատվամիջոց կունենալու։ Կամերա լինելու է, նկարելու է սկզբից մինչև վերջ։ Կարող եք եթերը։ Համեցեք ներսում դուք նա։ Ձեզ համեցեք։ Դուք ուղիղ եթերին կողմ եք Դավիթ։ Իհարկե։ Հիմա մենք կարող ենք ներս գալ։ Մենք պահանջում ենք դա է լինելու։ Ուղիղ եթեր։ Այո։ Մենք հիմա ուղիղ եթեր ենք։ Որտեւ ասած մեր դեպքի վրա մենք մեծ խան ուղասովորնի։ Այս անգամ դառնալ բաժնի գոլունի օգետ։ Հնարավոր է ապահովել դիտարկումը։ Շատ ճիշտ է, հեսա քննարկենք որոշային ֆորմատը։ Այդիկ մի բան լավ է, մի տարբերություն միջով է ցեղած քննարկումների։ Եվ քննարկման հիմքը Շատ ճիշտ, մի բան կհասման։ Կա խնդիր, որը որ պետք է շոշափի ու դժվարություն։ Այսինքն ոչ թե ուղղակի քննարկումը, թե օրենսդրությունը ինչ օրենքը ինչ ուժում ունի, ինչ նպատակներ ունի, ինչպես միշտ ասել այլ, պետք է քննարկի թե ինչպես է պետք օրենքը փոփոխել այնպես, որ ինքը գիտությանը վնաս չունի, այսինքն այս քննարկումը ինքը պետք է լինեն փոփոխություն կատարելը, ոչ թե օրենքի մասին ուղղակի խոսել, ինչպես միշտ ասել այլ։ Համաձայն։ Հանդիպում ենք արդեն պահանջում, իշխան որ ես տեղյակ եմ, եւ որպես ազգային ժողովի նախագահ տեղակալ ընդունում եմ մեր սիրելի ուսանողների առաջարկը։ Ժամը քանիցն է։ Կես ժամվա ընթացքում, կես ժամը երկուսին առաջարկում եմ իմ աշխատասենյակում, ես իմ աշխատակազմին կհանձնարարենք, իմ աշխատասենյակում նրանք 4-5 հոգանոց աշխատանքային խումբ ստեղծեն, գան եւ մենք ազգային ժողովում նաև մեր պատգամավորներ անպայման կլինի կրթության ազգային ժողովի։ Ոչ, ոչ, լրատվամիջոցներ դա քննարկում է, լրատվամիջոցները չեն կարող մասնակցել։ Դա դրանից հետո մենք կներկայացնենք լրատվամիջոցներին։ Ես իմաստը չեմ տեսնում դրա, հա։ Ինչ է պատասխան դարձած դրա։ Ես չգիտեմ իրանք ինչ են ուզում։ Իրանք դրա համար մենք էլ իրանք ասում ենք, որ տարկետման իրավունքը Հայաստանում չի վերացել։
Տարկետման իրավունք չի վերացել։ Տարկետման իրավունք հստակեցվում է, եւ ընդամենը կառավարության որոշումներով պետք է հստակեցվի, թե ում է տրվելու տարկետման իրավունք, եւ մենք իրենց առաջարկում ենք աշխատանքային խմբում իրանք մասնակցություն ունենան։ Հիմա եթե իրենք ցանկանում են գան ազգային ժողովում քննարկում իրականացնել, ասենք աշխատասենյակում, մենք պատրաստ ենք իրենց ընդունել աշխատասենյակում իրականացնել քննարկում։